Համաշխարհային ԶԼՄ-ներն ուշադրություն են դարձրել այն հանգամանքին, որ Կրեմլամետ Կոմսոմոլսկայա Պրավդա թերթում մարտի 20-ին հրապարակվել է ռուսական բանակի կորուստների մասին տվյալներ։ Նշվել է մոտ 10,000 զոհերի և մոտ 16,000 վիրավորների մասին, այնուհետև այդ հատվածը հեռացվել է թերթի հոդվածից։ ԿՊ-ի խմբագրությունը դա բացատրել է հաքերային միջամտությամբ, բայց այս վարկածը հերքվում է բազմաթիվ փաստերով։ Ավելի հավանական է այն վարկածը, ըստ որի ռուսական հանրությանն այդ ձևով է փոխանցվում կորուստների մասին տեղեկատվությունը։ Մարտի 2-ից ի վեր ՌԴԳՇ-ն սեփական կորուստների տվյալները չի հրապարակում։ Հնարավոր է նաև բանակի տեղեկատվությունն այդպիսով փորձում է կանգնեցնել քաղաքական ղեկավարությանը, ռուսական բանակում դժգոհությունների, ռեզերվների ու սպառազինության խնդիրների և ՌԴ ուժային կառույցների միջև սրված հակասությունների ֆոնին։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնում է, որ Ռուսաստանում դադարեցվել է Ուրալ վագոն զավոդ կոնցերնի ձեռնարկությունների աշխատանքը։ Այս ըստ արկա տեղեկատվության, արտասահմանյան արտադրության բաղադրիչների բացակայության պատճառով Ուրալ Զավոդ կորպորացիայի և Չելյաբինսկի տրակտորի գործարանի ձեռնարկությունների աշխատանքը դադարեցվել է, ասվում է զեկույցում։ Այս ձեռնարկությունները մասնագիտացված են տանկերի և այլ զրահատեխնիկայի արտադրության և վերանորոգման մեջ, դրանք հայտնվել են պատժամիջոցների տակ։ Նյութի աղբյուր միտք.am Վերջապես հաջողվում է աշխարհի ուշադրությունը մի փոքր շեղել Ուկրաինայի թեմայից և հրավիրել Արցախում տիրող հումանիտար աղետի վրա։ ԵՄ-ի արտաքին հարաբերությունների ու անվտանգության քաղաքականության հարցերով գլխավոր խոսնակ Պետեր Ստանոն հայտնել է, որ ԵՄ-ն անհանգստացած է Արցախում գազի մատակարարման դադարեցումից։ Մարտի 8-ին գազի մատակարարման առաջին ընդհատումից հետո ԵՄ-ն խրախուսեց Ադրբեջանի ակտիվ ներգրավվածությունը այդ հարցում, ինչը հանգեցրեց վերանորոգման աշխատանքների մեկնարկին և մարտի 19-ին գազի մատակարարման վերականգնմանը։ Հրատապ անհրաժեշտություն է ապահովել տուժած բնակչության գազամատակարարումը, հատկապես վատ եղանակային պայմանների համատեքստում։ ԵՄ-ն կոչ է արել գազատարը վերահսկող իշխանություններին դա թույլ տալ, ասվում է հայտարարության մեջ։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Մովսես Հարությունյանը. Հանրության կողմից մեկ անգամ չէ, որ գործող իշխանության հասցեին հնչել են մեղադրանքներ, պահանջներ ու առաջարկներ, որ կարիք չկա այլևս վկայակոչել կամ համեմատվել այսպես կոչված նախկինների հետ։ Այն, որ նախկինները մերթընդմերթ հայտնվում են առաջին պլանում, դրանում կա մի պարզ պատճառ։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ԱԺ-ում ներկայացված են Հայաստան և պատիվունեմ դաշինքներով։ Այսպես կոչված նախկիններին, որոնք արդեն իսկ նորացվել են 2021 թվականի ԱԺ արտահերթ ընտրությունների արդյունքում, ներկայիս իշխանության ներկայացուցիչները չեն ընտրել, խորհրդարան չեն ուղեկցել ու մանդատ չեն տվել։ Լեգիտիմ ընտրությունների արդյունքում մեր քաղաքացիների մի մասն է որոշել վերակենդանացնել 2018-ից հետո արդեն իսկ քաղաքական դիակ դարձած նախկիններին, և սա փաստ է, որի հետ ուզենք թե չուզենք պետք է համակերպվենք։ Եվ ուրեմն, խորհրդարանական ընդդիմությունում նախկիններն արդեն նոր են, իսկ նորերը նախկին։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Տարոն Չախոյանը։